Արցախում ներկա պատերազմական իրավիճակով պայմանավորված այսօր կզրուցենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Սիմոն Տարոնյանի հետ։ Ողջույն, պարոն Տարոնյան։ Բարև։ Պարոն Տարոնյան, հայկական լեռնաշխարհի Արցախ աշխարհը դարերի վեր պահպանել է իր ինքնիշխանությունը։ Այս պարագայում, երբ պատերազմական իրավիճակ է ստեղծվել, ըստ ձեզ ինչպես կվճռվի Արցախյան հարցը։ Հիմա եթե մենք Արցախի հարցը առանցին հարցը գնայի, Արցախի հարցը առանցի չէ, հայոց հարցը։ Հայոց հարցը ամենա խնդիր հարցը Արևմտյան Հայաստանի հարցը։ Եթե Արևմտյան Հայաստանի հարցը լուծում ունեի, մենք այսօր այս վիճակին չէի, որովհետև հայոց հարցը լուծում փորձեցի մեզի մաքրել, չնչել մեր հայրենի։ Այսօր եթե Արցախում առանցական պետություն որպես անկախություն միջազգային ճանաչված էի, նշանակում մի կորվան խնդիր ուզում չէ, շարունակում խնդիրն է։ Եվ այսօր նկատի անեն երկու ամիս առաջը, այսօր միջազգային ընտանիքի մաս հիպերկտասմ Հայաստան Հանրապետություն, իսուսան կոմերը, կոմերը, նորեն փորձեցի գրակել, շանակում խնդիր լուզում որպես անկախություն նորեն հստակ չէ։ Միան լուզումը կարողանալ այս Հայաստան պետություն Արևմտյան Հայաստան տարածքին վրա, ինչպես Պողոս Նուբար Փաշայի գործները, Անդրանիկ Զորավար, Ստեփան Շահումյան, սա մեր համարը այսպես կարողանալ միջազգային ընտանիքի միան լուզումն է։ Եվ ամենակարևորը, բացի այս արհեստական սահմանը, մեր քնիկություն, մեր հայ ժողովրդին քնիկություն, մեր հայ ժողովրդին ազգություն քնիկ, մենք այլը աշչ այս մեր հողերը, մենք քնիկ, 10,000-ներ միակ մենք այս հողին, թե պատմությունը ինչպես գիտե չգիտե, բայց մենք այս հողին քնիկը, մեր համար քնարքատար հարցը չկա, որովհետև մենք Արցախի շրջանները, թե բոլոր այս մի շրջանները, բոլոր Հայաստան լեռնային աշխարհը մենք քնիկ։ Անշուշտ հագա հայերը փորձում է մեր պատմություն թույլանալ, գեղձանալ և այլը, բայց մենք որպես հստակ, մեզի համար ուրիշ հարցը չկա, մենք քնիկ ենք մեր աշխարհում, մենք այսպես պետք է մեզի ծանոթանալ, ներկանալ, որովհետև երբեմն մենք կրոնական ժողովուրդ չենք, կրոնական կրոն տարածող ժողովուրդ չենք, մենք մշակույթի հիմք ունենք, շատ հզոր մշակույթ մենք ունենք։ Պարոն Տարոնյան, արդեն երկու շաբաթից ավելի է, ինչ ռազմական գործողություններ են ընթանում, և նաև հայտնի է, որ ահաբեկչական խմբեր կան արդեն Արցախյան հատվածում Ադրբեջանի կողմից կրվող, սա կարող է Կովկասում ահաբեկչական նոր խնդիրների հանգեցնել, և այս դեպքում Թուրքիայի ներգրավվածությունը որքանով է վտանգավոր մեր տարածաշրջանում։ Հաշվի առնենք այս ահաբեկչական միջազգային ուժերի կողմերը կազմակերպվածը, և հաշվի առնենք այս ելիթուրքին պետություն ահաբեկչական պետությունը, որովհետև մեր իրավունքները չընդունեցի, մեզի փոխեցի ամեն սևը մաքրել, մեր մշակույթը, մեր բոլոր ժառանգությունը քանդելը, սա ահաբեկչական տեսակը։ Եթե այսօր հիպր տարբեր ահաբեկչական փորձում է մեր տարածքի վրա բերել մեր դեմը, արդեն մենք ուրիշ ահաբեկչական պետ չէ հաշվենք, Թուրքիա պետություն ահաբեկչական և Ադրբեջան պետություն, արդեն իրեն խոհքի, իրեն ովքերը տակ և ուղակի օգնում է, սրանք ահաբեկչական ուժերը, միջազգային ուժերը, դրանք այսպես ծրագիրով փորձում է հայերը, հայ մտունը ջնջել, հայերը մաքրել ասպարածներ, իրեն նպատակ այսպես է։ Հիմա այս բոլոր խնդիրները հետ կապ ունի Արևմտյան Հայաստան, որովհետև Արևմտյան Հայաստան, եթե այսօր մենք ազատ ձևով կարողանալ իշխել, այսօր այս ահաբեկչական չգրնայել, շարունակել մեր դեմ, չգրնալ այսպեսը, որովհետև Ադրբեջան այսպես պետություն, պատմություն գնայ այս տարածքին, այսպես պետություն երբեմն չի եղել, ոչ թե այսպես ժողովուրդ, ոչ թե այսպես պետություն,
ծրագրով թե սովետ ժամանակի թե այսօր թե սովետին առաջին ինչպես հայրանքը այս կոմերը ինչպես պատասխան թա յելի թուրքին ծրագիր յելի թուրքին միջազգային ուժերի ծրագիրը ագահայտն է իսկ Օսմանիա բյուտուն եդեմեն գաշվերնեն որպես մեր տարածքները վրա արեմետ հայաստան մասերը որպես դեսպոտիկ բյուտուն բայց հաշվառնենք ազգային բյուտուն չէի Օսմանիաքաս կրոնական բյուտուն է բոլոր իբր իսլամ ժո իսլամ բանը տարսա կրոնապաշ հայերը եւալ ամեն ցեւով իրեն իբրդի իսլամին ժողովրդին անունը իսլամ միլլետ հաշվեց իբր անուն մե ասը է իսլամ չէի փոքրմասի այսպես սխալ ինֆորմացիոններ փալած այստեղ փալչի բաժանումը թե ով է իսլամ ասում է իսլամ միլլետ իսլամ այս միլլետ իսլամ հիպեր հարսա այսօր թուրք ազգ թուրք նացիոն եւ այս նացիոնը հիպեր գրոնի հիմքին եւ այս նացիոնի գաղափարը հիպեր այսօրվան թուրքիա մինչեւ չինաստանը գուզես գրավել այս պան թուրքիզմ եւ պան ուրանիզմ այսպես գաղափարով Եվ շարունակում է Ռուսաստանը պետք է հասվի անի եթե մենք խոն չկա անունքներ Ռուսաստանը չի կրնամնա եթե մենք խոն չկա Իրանը չի կրնա Իրան մնա Փարքաստանը պետք է հասվի անի մեզի մեկը չփորձել մեր իրեն համար մադաղը մենք ոչ մադաղին մենք ոչ նահանգներ այս ժողովրդներ պետքն համար մենք պետք է հասվի անի ինչքան կարողանան մեր ուժը ունենալ մեզի ուժ բահելը Արցախ ժողովուրդը քնիկ հայ ժողովուրդը Արցախ ժողովուրդը Հայաստան լեռն աշխարհը մասը կազմում Արցախի իշխանություն պետք է հաշվի առնել այս միջազգային ճանաչված Հայաստանի մասը կազմումը Մենք բոլոր հայերը արեմտը Հայաստանի հայրենիքն ենք ինչպես այսօր բոլոր արցախցի հայրենիքն են միասին այսպես բոլոր հայերը արեմտը Հայաստանի հայրենիքն ենք պետք է մեզի միանա, որովհետև մենք այսօրվա Արմենակ Աբրահամյանի քաղաքավարություն 15 տարի ներկա է։ Հիմա Հայաստանը եթե պիտի ասեմ Թուրքիա դիտեն, չնեղանալ, ինչպես պիտի լա, ոչ Թուրքիա եւ Ադրբեջանը ոչ թե դարձել պիտունը։ Ժողովուրդ չէ։ Երկու ժողովուրդ ասում եմ, մեկ ժողովուրդ երկու պիտուն, այսպես չէ։ Նույն պիտունը գաղափարը նույն երկրի Թուրքիան դա ապար։ Իս արևմտյան Հայաստան ինչպես Փալանեցի, Ջորտեսի, Մորտեսի ավելի չրա, այսօրվան Թուրքիա ազարբայտական միջոցով խորսում է Արցախի ժողովուրդը Փալանել։ Իս Ադրբեջանի տարածքին վրա որպես հայեր քնիկ է, ա իրեն մշակույթը տարածում է Փալանեցի, միան փոքր մասը Արցախի կողմերը մնաց, ուզես նույն բանը շարունակել աս։ Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդն է սերասպան նույն երի թուրքը եւ միան արձախը չէ այսօրվան Երևանի Հայաստանը նույն տեսակով դեմը ուզե Հայաստան հայրենի ճնչելը եթե մենք արեմտը Հայաստանը մորնալ մեզի գուզես ամենչապես վերջանալ եթե մենք արեմտը Հայաստանի հայ ժողովրդի իրավունքները ճնչի պաշտպանումը այս խելք վիճակը ընդունում է մենք այս մեր թեմ ստերասպանտուն այսպես սխալում դեկա փոխենք մեր միտքը պարոն Տարոնյան այսօր աշխարհի տարբեր երկրներում հայերը ցույցեր են կազմակերպում արցախյան թեմայով սա կարող է միջազգային հանրության մեջ որևէ փոփոխություն մտցնել այսինքն սա կարող է ստիպել պետություններին ճանաչել արցախի ինքնորոշումը և հետ պահել ահաբեկչական որոշակի խմբավորումներին արցախյան սահմանից արցախի միջազգային ճանաչումը միան ծևը արցախի ուրիշ առանցական լուզում չկա արցախ արդեն ծևի մեջ ճանաչված է մասը կապում արցախը եւ հայաստանը պետք է մենք մեքսել առնա պետք է մեզի միանալ այս նույն մեր բոլոր պատանդները պետք է ծերանը դիմա արցախի եթե միս գրուպի ներգաճը ինչպես կարողանալ լուծում կոչենք բոլոր աշխարհը արա արցախը անգախ ճանաչի արցախը արդեն անգախի իրեն ողին վրան միջազգային ճանաչելը
Այսպես առանցական տարբեր օգուտ չի կուտա։ Միան սևերը մեզի համար քոնի օգուտ տալը փոխել մեր ամբողջական վիճակները։ Ուրիշ հնարավորություն չկա։ Ուղղ վերև դիպր Թուրքիա ՆԱՏՕ-ի ընդանիքի մեջ արեմտա երկիրները, բարեկամները միշ այս խնդիրները զարայում են։ Ինչ ունում է բոլոր արեմտյան երկիրները Թուրքիայի հանդեպ։ Ինչ անում է Ամերիկայի անգլոզաքսները։ Ինչ անում է Իսրայելը, բոլոր այս ՆԱՏՕ-ի ընդանիքները Թուրքիայի, ինչու չհանում են ՆԱՏՕ-ի մեջ։ Նույն խնդիրները, նույն խաղերը շարունակում են 100 տարի առաջ։ Մենք կարողանալ մեր պատմությունը միասին փոխել։ Արցախը հայը, Արցախը բնիկ հայը, Արցախի իրավունքը ինքնավորոշում, անկախ Արցախը միայն ուզում են մեզի հետ թողայի։ Որովհետև եթե մենք ուժ ունենալ, եթե մենք կարողանալ շուրջ առնել, եթե մենք կարողանալ մեզի իշխել, այս ժամանակը ամեն ինչ կարելի է։ Մեզի, մեր ժողովրդի հանդեպ սերասպանություն շարունակումը, մեր ժողովրդի հանդեպ պատերազմը շարունակումը պետք է ճիշտ քայլենք, ճիշտ ճանապարհը։ Իսկ մենք իսկ այսօր ինչ այս քայլերը լավ, ամեն ինչ Հայաստանի համար, ամեն ինչ Արցախի համար անշուշտ ամենազոր արեմտյան Հայաստանի ժողովրդի համար, որովհետև արեմտյան ժողովրդը ինչ վիճակի մեջ է։ Ինչ վիճակի մեջ։ 100 տարի արեմտյան Հայաստանի բնակահայ ժողովուրդը եւ կա եւ չկա։ Կորսված ժողովուրդը սեի, կորսված հայրենիքը սեի, այսպես նկատ։ Եվ իր բանջեն մեկը ուժերը կալ իրեն օգնել կամ կրգել, այսպես սխալը։ Արեմտյան Հայաստան բնական հայությունը կուզեց իրեն անգախությունը, ուզես հայությունը ինքն իշխանությունը, ուզես հաշվի առնեք քեմալիստական Իթաթ Էլիթին շարունակողը, Իթաթ Հերակի շարունակողը, այս սերասպանություն ընողները իրեն տակին վրան ինչպես կարող ապրել, ինչ զուլումի տակ, բայց բոլոր աշխարհի հայություն ինչ ըրա, որպես այս հայությունը ավելի ուժեղ զգան, ավելի կապ ունենալ, կամուրջ ունենալ, ինչպես կարող են։ Պարոն Տարոնյան, իսկ արևմտյան Հայաստանում ապրող հայերը արցախյան այս իրավիճակի վերաբերյալ ինչ մտահոգություններ ունեն։ Նայես հիմա հոգեբանություն, եթե գնայի ֆիսկոլոգի պատրաստումը, ամեն ձևով, ինչպես Թուրքիա, նույնպես Ադրբեջան, երկու տարբեր ժողով պետություն, ելիթուրքին պետություն, սերե կշել հայություն հանդեպ լրագրող, մեդիատիկ, ամեն ձևով հայություն հանդեպ տարազումը իրեն միտքերը, մեզի ջնջելը, մեզի անհարգանք, ամեն ինչ։ Հիմա այս վիճակով հայությունը այս զուլմի տակ ինչպես կարողանալ մտածել։ Անշուշտ հայությունը, ովքեր հայի ոգի ուներ, չերմակություն ուներ մեզի հետը, ուզես իրեն անգախությունը, ուզես Հայաստան Արցախը միանալ, բայց ամեն ձևով ինչպես հայությունը իրեն պաշտպանում է, անոն հակառակ փաստաթուղում է, հակառակ փաստաթուղում է։ 30 տարի առաջը սովետ փակվազի, մեկը չի իմանում է թե Հայաստան կա, ինչպեսը։ Այս օրվան ամեն ինչ հայտնի է, հայտունը կա, Հայաստանը կա, Արցախ կա, բոլոր աշխարհը կա։ Այլ առաջվան մեկը միսը դերյակ չի, ամեն ինչ փակվազի։ Այս այսօրվան փոխում է վիճակը, մեկը միսը գիտե, ամեն շրջանները հայտունը գիտե։ Հաշվի առնենք Թուրքիա կամ Ադրբեջան սոցիալ մեդիա ամեն ձևով ազատ չէ, անգախ միտքը չկա, և դեմոկրատի չկա, բայց դեմոկրատի իրեն համարը կա, իրեն տեսակը համար, իրեն խաղալ համար։ Արցախյան ներկայիս պատերազմական իրավիճակով պայմանավորված զրուցեցինք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Սիմոն Տարոնյանի հետ։
Շնորհակալություն, պարոն Տարոնյան։